Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Երկու օր առաջ իմ ունեցած ուղերձում ես խոսեցի ընթացիկ պատերազմական վիճակի մասին, արձանագրելով, որ տեղ-տեղ ընթանում են ծանր մարտեր, որոշ տեղերում պաշտպանության բանակը Արցախի վստահ կերպով վերահսկում է իրավիճակը, որոշ տեղերում վիճակը բավականին ծանր է, և ես չեմ ուզում սա որևէ կերպ թաքցնել։ Ես հիմա, բայց ուղիղ եթեր եմ մտել այլ հարցով, ինչպես վերնագրից կռահեցիք, ես այս ուղերձով ուզում եմ դիմել վերջին 1 տարվա ընթացքում ժամկետային զինվորական ծառայությունը ավարտած, զորացրված և քաղաքացիական կյանքում գտնվող մեր զինվորներին, ինչու հատկապես վերջին 1 տարում զորացրվածներին։ Խնդիրն այն է, գիտեք, որ Հայաստանում ռազմական դրություն է հայտարարված, և հիմա մարդիկ կանչվում են զորակոչի, զորահավաքային խնդիր են լուծում։ Խնդիրն այն է, որ մեր օրենսդրությամբ վերջին 1 տարվա ընթացքում ծառայություն ավարտածները, այսինքն նրանք, ովքեր վերջին 1 տարվա ընթացքում են զորացրվել, իրենք ենթակա չեն զորակոչի, և խնդիրն այն է, որ գործնականում, ես չգիտեմ օրենքը ինչու է այսպես գրվել, ես դա նոր եմ իմացել, խնդիրն այն է, որ վերջին տարում մեր զորացրված տղաները գործնականում ամենամարտունակ մեր մոբիլիզացիոն ռեսուրսն են, և խնդիրն այն է, որ այսօր հայրենիքը ունի այդ մարդկանց կարիքը, տղերք, հայրենիքը այսօր ունի ձեր կարիքը, որովհետև ես արդեն ասել եմ, որ սա մի նոր սարդարապատ է, ես արդեն ասել եմ, որ սա ոչ թե ուղղակի Ղարաբաղի հարց է, այլ սա հայոց ցեղասպանությունը շարունակելու քաղաքականություն է, և այսօր մենք պետք է մեր ժողովրդին պաշտպանենք ցեղասպանությունից, բառից բուն իմաստով։ Եթե մենք ոտքի չկանգնենք, մենք բոլորովս ենթարկվելու ենք ցեղասպանության։ Եվ սա, ասում եմ պատասխանատու, բայց նաև ասում եմ, որ այո, այսօր Հայաստանի քաղաքացին դեր զորի ճամփորդը չէ, և Հայաստանի քաղաքացին պիտի կարողանա պաշտպանել իրեն։ Եվ այսօր ես իրավիճակը վերլուծելով եկել եմ այն եզրակայության, որ այսօր մեր ամենամարտունակ հատվածը մեր հանրության վերջին 1 տարվա ընթացքում բանակից զորացրված մեր տղաներն են, և ես ուզում եմ հիմա կոչով դիմել, որ վերջին 1 տարվա ընթացքում բանակից զորացրված մեր տղաները այս պահից սկսած ներկայանան կենտրոնական հավաքակայան և զինվորագրվեն հայոց բանակին, և զինվորագրվեն այս նոր սարդարապատին։ Ես արդեն անհրաժեշտ հանձնարարականները տվել եմ, և իհարկե կա նաև անվտանգության խնդիր, որովհետև հիմա ես հրապարակային եմ խոսում, և հակառակորդը նույնպես տեսնում է դա, իհարկե դա որոշակի կազմակերպչական աշխատանքներ է պահանջում, բայց այդտեղ կազմակերպեն, որ շատ մեծ կուտակումներ չլինեն, բայց հիմա իմ կոչը հետևյալն է, որ վերջին 1 տարվա ընթացքում բանակից զորացրված մեր տղաները ներկայանան առանց մեծ կուտակումների, բայց դա կկազմակերպվի տեղում, ներկայանան կենտրոնական հավաքակայան, գիտեք, Չարբախում է գտնվում կենտրոնական հավաքակայանը, և ուզում եմ հրավիրել այդ մարդկանց, ու անկեղծ ասել, որ իրենք չեն հրավիրվում ուղղակի մարտական հերթապահություն կամ ծառայություն իրականացնելու, իրենք հրավիրվում են հայրենիքի համար կենաց մահու կռիվ տալու։ Եվ ուզում եմ ասել, որ նրանք, ովքեր
դեռ պահպանել են իրենց զինվորական հագուստները, թող ներկայանան միանգամից զինվորական հագուստներով, իհարկե նաև անհրաժեշտ փաստաթղթերով։ Եվ ուզում եմ ընդգծել հետևյալը, քանի որ այս հատվածի համար մոբիլիզացիոն պլան նախատեսված չի եղել, այսինքն պետությունը նախատեսած չի եղել այս հատվածին մեր տղաների զինվորագրել, եւ հիմա ես նրանց խնդրում եմ որպես կամավոր դա անել, ես խնդրում եմ նաև նրանք, ովքեր իրենց հետ ունեն հագուստ զինվորական, ձմեռային բաճկոն, եթե հանկարծ այլ մարդիկ ունեն սաղավարտ, զրահաբաճկոն, նաև այս մարդկանց խնդրում եմ, որ իրենք դա որևէ ձևով ուղարկեն և կենտրոնացրեն կենտրոնական հավաքակայան, զինվորական կենտրոնական հավաքակայան։ Իհարկե ես անհրաժեշտ հանրահանգստները էլի եմ ասում տվել եմ, որպեսզի անվտանգության բոլոր միջոցառումները պահպանվեն, գուցե թե ճանապարհին կկարգավորվի նրանց ուրեմն երթը, այսինքն կտեսնեք, ավելի մանրամասը նստեյության չասեմ, որպեսզի ամեն ինչ անվտանգ տեղի ունենա։ Ես կրկին համփոփում եմ եւ ասում եմ, դիմում եմ վերջին 1 տարվա ընթացքում զինվորական ծառայությունից զորացրված մեր տղաներին, որոնք մեր օրենքով զորահավաքային մոբիլիզացիոն ռեսուրսի մեջ չեմ մտնում, որովհետև օրենքը նրանց չի նախատեսել, բայց ես հիմա նրանց բոլորին խնդրում եմ որպես կամավորական զինվորագրվել հայերի, որովհետև ինչպես ասել եմ, սա մի նոր սարդարապատ է, եւ մենք կողքի ուսուսի պետքա կանգնենք, եւ մեր հակառակորդի ողնաշարը պետքա ջարդենք, եւ մենք պետքա հաղթենք։ Եվ ես հավատում եմ իմիջայլոց, այսպիսի 10,000 տղա կա այսօր Հայաստանի Հանրապետությունում, եւ եթե 10,000 տղաներից գոնե կեսը ներկայանա այս փոչինի պատասխան, դա կլինի մեր բանակի ամենամարտունակ հատվածներից մեկը։ Ինչ խնդիրներ կկատարեք, որտեղ կկատարեք այդ խնդիրը, դա արդեն տեղում հրամանատարությունը կկազմակերպի, իմիջայլոց ձեզնից էլ կձևավորվեն նաև որոշակի հրամանատարական ուղակներ։ ես ուրիշ բան ասեմ, սա խոսքը գնում է ոչ թե ուղակի ծառայության մասին, խոսքը գնում է կենաց մահու կռվի մասին, եւ ես հավատում եմ, որ մենք կկարողանանք իրար հետ այդ կենաց մահու կռի վտալ եւ հաղթանակը ապահովել այս պատերազմում Հայաստանի Հանրապետության, հաղթանակը ապահովել այս պատերազմում Արցախի Հանրապետության։ Տղեր, հույս եմ դնում ձեր վրա, սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ եւ խոնարհվում եմ բոլորիդ առաջ, եւ կոչ եմ անում այս պայծ սկսած զինվորական հագուստներով, եթե չունեք, ոչինչ, կապահովեն։ Անտեղ որտեղ ով ունի պատահաբար սաղավարտ, զրահաբաճկոն, որովհետև ասում եմ, սա մոբ ռեսուրսի մեջ չի մտնում եւ ընդհանրապես նախատեսված էլ չի, կամ եթե ուրիշ մարդիկ ունեն, իրենք էլ տակ, այսպես ասած, բաները, բուշլատները, եթե կա սաղավարտ, սաղավարտները, եթե կա զրահաբաճկոն, զրահաբաճկոնները, իրենք էլ ուղակի տանեն, դրանք թողեն կենտրոնական հավաքակայանում, որպեսզի մենք այս գործը կազմակերպենք։ Իսկ մեր զինվորները, խոսքը վերջին 1 տարում զորացրվածների մասին է, բոլոր հնարավոր պարագաներով կոչ եմ անում այս գնալ Երևանի կենտրոնական հավաքակայան։ Այսքանը հաղթելու ենք դուխով։